Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարգսյան։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը, ամփոփում ենք շաբաթը։ Փաշինյանը մասնակցում է Եվրասիական միջկառավարական խորհրդի նեղ կազմով նիստին Ղրղզստանում։ Նա այնտեղ հայտարարել է, որ Հայաստանի համար ԵԱՏՄ անդամ պետությունների հետ համագործակցության ամրապնդումը շարունակում է մնալ արտաքին քաղաքականության եւ արտաքին տնտեսական քաղաքականության առաջնահերթություններից մեկը։ Այնուհետև մեկ այլ դրվագում Փաշինյանը հայտարարել է. «Չենք կարող հանրաքվե անել հարցի շուրջ, որն այս պահին գոյություն չունի»։ Այստեղից հարց, որ հարցը գոյություն չունի, Եվրամիության անդամակցության հարցը։ Դե Նիկոլ Փաշինյանի կառավարության համար այդ հարցը կարող չէ, քանի որ ինքը ասել է, որ կառավարությունը դա ինքն է, Նիկոլ Փաշինյանի համար այդ հարցը գոյություն չունի իհարկե։ Բազմիցս ասել ենք, որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի բանով, ու ասենք, նյուանսներով է տարբերվում, ասենք, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանից կամ Սամվել Կարապետյանից։ Ինքը ուզում է ԵԱՏՄ-ում Ռուսաստանում մնա, ուղղակի մի քիչ այլ ձև։ Բա Ռուսաստանը ինչու այդպես չի ընկալում իրավիճակը։ Որովհետև այդ մի քիչ այլ ձևը ձեռ չի տալիս Ռուսաստանին։ Ռուսաստանը ուզում է Հայաստանը ամբողջությամբ առանց արտաքին քաղաքականության ինչ-որ սուբյեկտության։ Իսկ դա Նիկոլի ձեռքում չի, դա Եվրոպայի կոպիտ ասած որոշում է։ Հիմա այնքանով, որքանով որ Եվրոպան ժամանակ հավես ու սենց ասեմ, ուկրաինական պատերազմի հետ կապված առաջնահերթություն չի, նրա համար ասում են՝ դե լավ, ռուսերեն ասած, чем дитя не тешилось, только бы не руками։ Ասում են՝ դե լավ, ջան, դե ինչ ուզում ա, ուզում ա, թող գնա Իսիկ-Կուլ հեծանիվ քշի, ուզում ա, թող գնա Սիկտիվկար կամ թող ժամանակ ձգի, ինչ ուզում ա, թող անի, էական չի ինքը ինչ անելու, ընդհանրապես էական չի։ Լավ, իսկ ինչ է անում Փաշինյանը։ Ինչ ուզում ա անում, ոչ բան չի անում։ Տնտեսության վիճակը այնքան վատ ա, որ ինքը որպես վարչապետ անելիք չունի։ Այսինքն ինքը կամ պետք է գա գործով զբաղվի, կամ իրոք պետք է գնա Իսիկ-Կուլում հեծանիվ քշի։ Ինչ խնդիր է լուծում Ռուսաստանը այս պատժամիջոցներով, էմբարգոյով, Հայաստանի հետ կապված։ Հայաստանի հետ կապված։ Ոչ մի հարց չի լուծում։ Բայց իսկ ցուցադրաբար հայտարարություններ են, վիրավորանքներ են, դե դա թուլության եւ խմելու ջուրն էլ են տկարության, հա, դե տկարության բան է, տկարության նշան է։ Ռուսաստանի տկարության։ Այո, իհարկե։ Այսինքն բան չեն կարողանում անել։ Իրանք հիմա փորձում են նենց անեն, որպեսզի հասարակական կարծիքը փոխեն ու հասարակական կարծիքը վերաձևեն, որովհետև ասենք լավ, ինչքան էլ որ բան են, խոտակեր են, տեսնում են, որ ժողովուրդն է ուզում Եվրոպա։ Ժողովուրդը չի ուզում մնա Ռուսաստանի հետ այդ նույն բանի մեջ։ Ռուսաստանը հայ ժողովրդին վատ վիճակի մեջ միտումնավոր գցում է, որպեսզի Ռուսաստանը չէ, Ռուսաստանը հիմա սատկում է, Ռուսաստանը ագոնիայի մեջ է, ինքը ում տեսնա, հիմա ում ինքը բոլորին վնաս է տալի։ Դուք տեսնում եք մենակ Հայաստանը, Ղրղզստանը, Ղազախստանը, Ուկրաինան, Բելառուսը, բոլորը, բոլորը ընդհանրապես ով ընդհանուր բան ունի Ռուսաստանի հետ, հիմա տուժված են։ Իրանք ագոնիայի մեջ են։ Ռուսաստանը որպես այս կոնստրուկտ, այսպիսի կոնստրուկտ, որը կար էս 91 թվականից հետո, ինքը ագոնիայի մեջ է։ Ինքը ոչ բան չի կարող անել։ Ռուսաստանի կենտրոնում Կրեմլից 200 մետր, երկու բանը, ինչ էր, երկու գեներալ մահացավ։ Մի տրաքոցից։ Ծնունդ էին նշում, հա։ Հա, ռեստորանի պատմություն։ Ծնունդ էին նշում, բայց այնց փոքր գեներալ չէր, օդուժի հրամանատարն է։ Դուք իրոք մտածում եք, որ այդ երկիր ինչ որ ունակա Հայաստան ինչ որ բան անելու, FSO-ն, FSB-ն, Կրեմլին քիպ կպած է։ Պայթունը տեղի է ունեցել Կրեմլին քիպ կպած FSO-շնիկների անմիջական տարածքում։ Այսինքն անմիջական տարածքում ասած, վերահսկողության անմիջական տարածքում, այդ FSB-ն չէ, այդ FSO-ն է։ Այսինքն պրծել է։ Այսօր գալիս եմ, էլի կարծում եմ Եկատերինբուրգում են Wildberries բանը խփել։ Այն որ Նիկոլը գնացել էր Յոբուրգ։ Այդ Յոբուրգում են Wildberries-ի պահեստը տրաքացրել։ Գիտեք քանի կիլոմետր առաջնագծից։ Դուք հասկանում եք, որ դրոնը այդտեղ գնում է կլոր մի սուտկա։ Ուկրաինայից բարձրացրած դրոնը այդտեղ գնում է 12 թե 13 ժամ։ Ու չեն կարողացել խփել, փաստորեն։ Ոչ տեսել են, ոչ խփել են, ոչ բան են արել, գնացել կպե տրաքև արվել, այսինքն սա ուղղակի նշանակում է, որ այն ինչ որ Ռուսաստանում կա, շարունակում է աշխատել, այդ ուկրաինացիների բարի ցանկությունն է։ Ոչ թե հնարավորությունն, այլ բարի ցանկությունն է։ Այն որ Վոլգայի վրայի այդ 12 կամուրջից 12-ը դեռևս վնասված չեն, դա ուկրաինացիքի բարի ցանկությունն է։ Այսինքն դուք պատկերացնում եք, որ երկիրը, որտեղ դու կարաս օդուժի հրամանատարին ռեստորանում տրաքացնես իր աղջկով, փեսով, կողքի ընկեր գեներալներով, բաներով, դուք ուզում եք ասեք, այդ երկիրը Հայաստանի շուրջ բան, ոչ մի բան չի կարա անի։ Նրա ասելով, կարող Կապիրկինին կանչեք, օրը երկու անգամ չափալախեք, հետ ուղարկեք, ոչ մի բան չեն կարողանալու անել։ Գիտեք ով է դա հասկացել? Ալիևը։ Կանչում թքում է վրեքները, իրանք ասում են, վայ, լավ այսօր անձրև եկավ։ Ինքը ինչ ուզում ստանում է Ռուսաստանից, մերոնք ունակ չեն։ Բայց նորից ենք կրկնում, տնտեսական վնաս գոնե ժողովրդին, այն մարդկանց, ովքեր առևտրով է զբաղվում, այն մարդկանց, ովքեր Լարսում է կանգնած։ Ում։ Լարսում կանգնած մարդը ինչ կապ ունի տնտեսության իր հետ։ Լարսում կանգնած մարդը ինչ որ մեկի ապրանքն է տանում։ Է իրեն ինչ վնաս ես տվել։ Այդ լեգենդա, որ ձեր ֆերմերներին Ռուսաստանը վնաս է տվել։ Ոչ մի ֆերմեր ինքնագլուխ չի տանում իր ապրանքը։ Բոլորը խոշոր ընկերություններ են, իրենք իրենց ձևերով պայմանավորվում են։ Այսինքն այնպես չի, որ դա բանա, փոքր միջին բիզնեսին վնաս չի տալի ու չի էլ կարա տա, սկի մեծին չի տալի դուս գյունի։ Սենց ասեմ, այդ վնաս չի, եթե դու այտենց բան կա, ցիկլ կա մի հատ։ Լենինգրադի բլոկադա կոչված է։ 41-ից 43 թիվ, 44 սկիզբ։ Ուրեմն Լենինգրադում արտադրված տանկերը, ծանր զրահատեխնիկան, զենքը, զինամթերքը ամբողջ ճակատով օգտագործվում էր։ Ամբողջ ճակատով, այդ ամբողջ ընթացքում։ Այսինքն Լենինգրադում արտադրվում էր տանկեր, այդ տանկերը գնում էին, հասնում էին ճակատ։ Ուրիշ տեղ, Լենինգրադում չէ։ Բայց Լենինգրադը բլոկադայի մեջ էր։ Այսինքն դու տանկը կարողանում էիր հանեիր Լենինգրադից, բայց հացը չէիր կարող բերեիր։ Այդ նույն բանն է, իդեա ֆիքսն է։ Հիմա Հայաստանում Լարսը փակ է, քորանամ ես, սաղ աշխարհը բաց է, Լարսը փակ է։ Ցիկլի մեջ են ընկել, կապիկի պես են, որ բանան է տեսել ու այդ բանանի հենց այդ բանանն է ինքը ուզում։ Ժողովուրդ, Լարսը փակ է, տարեք ուրիշ տեղ։ Ու վերջ։ Սաղ ձեզ ասում, ընդ որում տեղերը ցույց ենք տալու ուր տանեք։ Ուզում եք բան անեք, կապիկություն անեք, շարունակեք կապիկություն անել, ձեր տնտեսական բանը, նախընտրությունները եւ, ասենք, չգիտեմ, Ռուսաստանի հանդեպ հատուկ սերը ոչ մեկիս պրոբլեմը չի։ Ես ինձ տարօրինակ բան ասեմ, ծիրանը ասում են պակասա, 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 պարզվում է այս տարի ավելի շատ արտահանվել, քան նախորդ տարիներին։ Ու հարց է առաջանում ոնց։ Երկու լուծում կա։ Կամ սուտ էին ասում, որ պակաս է, բայց այդ գիտենք, որ այգիներում իրոք, ասենք, ես մարդկանց ճանաչում եմ, ովքեր ծիրանի այգի ունեն, ու այգին ընդհանրապես բերք չի տվել։ Հետևաբար, հա, ընդհանուր առմամբ իմ սենց էքսպերիմենտալ առումով, այո, պակասել է։ Իսկ երկրորդ տարբերակը դա է, որ անցած տարիներին այնքան էին արտահանում ստվերային։ Այսինքն իրանք չեն չեն ցույց տալի։ Չեն ցույց տալի։ Իսկ հիմա տանենց տեղեր են տանում, որ չես կարա ուրիշ ձև։ Պետք է ցույց տաս։ Էդ էլ ձեր լուծումն է, էդ էլ ձեր պատասխանն է, ինչի իրանք չեն ուզում աշխատեն Եվրոպայի հետ։ Որովհետև չես կարա հարկերը թաքցնես, բան անես, չես կարա խաբես։ Ու էդ էլ է նոր է սկսում։ Էդ էլ է նոր է սկսում։ Նոր է սկսում բացահայտվել է, այսինքն։ Բա, ասում, ստե ուրիշ մարդիկ պետք է նստեն։ Չէ, իհարկե ես շատ ուրախ եմ, որ Խաչատրյան Գագոյի, Քոչարյան Ռոբերտի եւ Գագ Ծառուկյանի ձեռներից սաղ վերցնում են, ինչ ապօրինի է, շատ ուրախ եմ։ Բայց շարունակում եմ պնդել, որ մարդիկ կան տասնյակներով, ում շարունակում են չկպնել, իսկ իրանց ոչ միայն պետք է կպնել, իրանց գերդաստաններով պետք է նստացնել։ Որտեւ իրանք հոլդինգներ են սարքել, իրանք այդ ստվերային սխեմաների մեջ իրական վնասը իրանք են տալիս։ Վաղուց արդեն իրանք են տալիս, առնվազն մի 8 տարի է։ Ռուսաստանի բիզնեսի հետ փոխկապակցվածություն։ Ռուսաստանի բիզնեսի հետ փոխկապակցվածություն չկա, Ռուսաստանի բիզնեսը ամբողջությամբ կամ FSB-ա, կամ FSO-ա, կամ GRU-ա։ Այնտեղ բիզնես չկա։ Ռուսաստանի բիզնեսի հետ աշխատող մարդը հանդիսանում է FSB-ի գործակալ։ Ցավում եմ, կներեք, դա կարող է տհաճ լինի, բայց դա տենց է։ Ասենք, այս շաբաթվա ընթացքում նախորդ, չէ, հա, ինչ որ նախորդ շաբաթվա ընթացքում այս շաբաթ ի հայտ եկավ, որ ուրեմն FSO-ն դիմել են T-բանկին եւ Raiffeisen-ին, որպիսի այդ ՍＯԲՐ-ը դնեն այնտեղ։ Սա նշանակում է, որ իրանք հետևելու են բոլոր ֆինանսական գործարքներին, նույնիսկ մինիմալ։ Ինչի են դրանց դիմել, որովհետև Ալֆայում, Սբերում եւ ՎՏԲ-ում դա արդեն կա։ Սա նշանակում է, որ Ռուսաստանի ցանկացած քաղաքացի, չգիտեմ, դեղատնից պահպանակ է առնում, թե ավտոմեքենա, իրա բոլոր գործարքները բանկային ֆիքսվում են որտեղ, ոչ թե կենտրոնական բանկում, ոչ թե նույնիսկ հարկայինում, այլ անմիջապես FSO-ում։ Այսինքն Ռուսաստանը դասական տոտալիտար պետություն է։ Եվ եթե դու բանկային գաղտնիք այլևս չունես, խոսել նրա մասին, որ դու կարաս Ռուսաստանի հետ աշխատես ու չլինես FSB-ի գործակալ, առնվազն ծիծաղալ է։ Սա շատ կարճ ժամանակ է, ինչ որ ժամանակ հետո ցանկացած ընկերություն, որը Ռուսաստանի հետ աշխատում է, ինքը կարա հայտնվի, ասենք, չգիտեմ, շատ տարօրինակ բանում, իրավիճակում, որ պարզվի, որ ինքը գործակալ է։ Այսօրվա ինֆորմացիան Ադրբեջանի տարածքով կրկին Ռուսաստանից Հայաստան է ուղարկվում 8 վագոն հացահատիկ, 10 վագոն քարածուխ, հա, ոնց հասկացա։ Քարածուխն ինչ են անում, չգիտեմ, բայց լավ գալիս է։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Մի կողմից Ռուսաստանը արգելափակում է Հայաստանից ելքը, ապրանքի ելքը չէ, մուտքը դեպի Ռուսաստան, Հայաստանից, այո, ելքը դեպի Ռուսաստան։ Մյուս կողմից Օվերչուկը սրտնեղում է, ասում է ապրանքաշրջանառությունը ուրեմն իջել է, այս այն նախորդ տարիներին այսքան էր, հիմա այսքան է, այդ էլ չենք հասկանում։ Մյուս կողմից էլ վագոնները շարունակում են գալ։ Ժողովուրդ, 8 վագոն հացահատիկը ոչինչ։ Բայց ամբողջ աղմուկ, աղաղակ, սաղ լրատվամիջոցներով, այսպես ցուցադրաբար։ Դա էտեն է, ինչը որ Նիկոլ Փաշինյանը եւ կառավարությունում պրոռուսական թևի ներկայացուցիչները ուզում են ցույց տան, որ ամեն ինչ նորմալ է, որ իրանք դա են ցույց տալ։ Եվ Ադրբեջանն է ցույց տալիս։ Ադրբեջանը ջահանդամը գյուր դե, ցույց անընդհատ նա հիշեցնում է, ասում է, տեսեք, ես բացել եմ, Ադրբեջանը, տեսեք, Ադրբեջանը չի կարա սահմանը չբացի։ Ադրբեջանը պետք է սահմանը բացի։ Ադրբեջանը ունի երկու տարբերակ, կամ սահմանը բացում է, կամ գնում է էսկալացիայի։ Ինքը չի կարա գնա էսկալացիայի, ինքը պատրաստ չի էսկալացիայի գնալ։ Ինչ վերաբերում է Հայաստանին, Հայաստանին պետք է մոտավորապես տարեկան, եթե չեմ սխալվում, 400-ից 500 հազար տոննա ցորեն հացահատիկ։ Այլ շուտ այդ բոլորն է, ցորեն, գարի, եգիպտացորեն, այդ ամբողջ ծավալը Հայաստանի համար ինչ որ պետք է, այդ մոտավորապես 500 հազար տոննան է։ Ես սենց ասեմ, ինքը ծիծաղալու է, բայց ասենք այդ 8 վագոնը, որը 8 անգամ 60 է լավագույն դեպքում։ Ես չեմ հիշում, այդ լցնովի վագոնները 60 տոննա էին, թե ավելի քիչ։ Եթե չեմ սխալվում, իրանք ավելի քիչ էին։ 60 տոննան այդ փակ վագոններ։ Նո լավ ընդունենք 50 տոննա։ 50 տոննա։ Այդ ընդամենը 40 տոննա է։ Հայաստանի պահանջարկը 500 հազար է։ Դե կամաց կամաց բերում են։ Չէ, դե կամաց կամաց բերելը որն է, հենց հիմա ասում եմ, հենց հիմա ունենք բան առաջարկ։ Ուկրաինան հենց հիմա 250 հազար տոննա բարձրագույն կարգի հացահատիկ պատրաստ է Հայաստանին տրամադրել, գինն է պատրաստ է քննարկել։ Հենց հիմա կարաս 250 հազար տոննա բերես, լցնես էլևատորներդ, գոնե քո ձմեռվա հարցը լուծես։ Բայց որտեվ սա շատ իհարկե չեն։ Դե Ռուսաստանը ինչ ասեց, Հայաստանի իշխանությունների սիրախաղերը Ուկրաինայի հետ հակասում էր։ Դե մոտավորապես նույն բանն է, էլի։ Ձեզ թվում է իրանք հենց դատարկ տեղն են ասում։ Ձեզ թվում է իրանք ասում են Սամվել Կարապետյանի համար։ Իհարկե ոչ։ Ձեր կառավարության կեսը ռուսաստրուկ է։ Չէ, բայց մեզ մեղադրում են սիրախաղերի մեջ Ուկրաինայի հետ կասկածներ են առաջարկում Ռուսաստանի հետ դաշինք կնքելու Հայաստանի իշխանությունների պատրաստակամության վերաբերյալ։ Սա էլ հետաքրքիր ձևակերպում է։ Ես չգիտեմ որտեղից են իրենք դա վերցրել։ Ես դա մեծ հավանականությամբ նույն հիստերիկան է։ Ես ձեզ ասեմ իրական Ռուսաստանի վիճակը որն է։ Ուրեմն այս Wildberries-ը, բաները, նավթամշակող գործարանները, ճակատում խայտառակ իրավիճակը, այս գեներալների սպանությունները, ընդհանուր առմամբ կառավարման ճգնաժամը, որը գոյություն ունի, միջազգային ասպարեզում պրոբլեմները, այդ թվում այդ Լավրով Ռուբիո չստացված հանդիպումը, Չինաստան գնալ գալը, որը ոչ մի արդյունք չտվեց, այդ Սիլը Սիբիրի կոչվածը չինացիքի փակելը, այդ ամբողջ ծավալը խնդիրների, որ դուք նայեք եւ ուղղակի վերլուծեք, նայեք, թե Ռուսաստանում ինչ է կատարվում իրական տեղեկատվական դաշտում, դուք կհամոզվեք, որ այս թեմաները, որոնք Հայաստանում պտտվում են, Ռուսաստանում ոչ միայն գոյություն չունեն, գոյություն չունեն ընդհանրապես։ Նշանակված են պատասխանատուներ, մի քանի շիստյորկա մանկլավիկ, որոնց օրվա հացը Հայաստանի վրա հաչալն է։ Իրանք չունեն ոչ մի աջակցություն կարևոր օլիգարխատից ռուսական, FSB-ից չունեն, ոչ մի տեղից չունեն, իրանք ուղղակի պիտի հաչան, իրանց մասին հիշեցնեն։ Իրանց հաչոցը հայկական կիսագրագետ ԶԼՄ-ների, կիսագրագետ, ամենավտանգավոր ԶԼՄ-ներն են, որոնք fact checking չեն անում, եւ ադրբեջանական ԶԼՄ-ների, որոնք ռուսերեն գրում են, իսկ մեր դեգեներատներ են տեղից վերցնում արտատպում են։ Այս երկու կատեգորիայից բացի, այսինքն ադրբեջանցիներ որպես իրանց կողմից արած, իրանց հատուկ ծառայությունների կողմից մշակված ծրագիր եւ դեգեներատներ Հայաստանից, աշխարհում ոչ մեկ շան տեղ չի դնում, որովհետեւ գոյություն չունի այս թեման։ Այդ նույնն է, ոնց որ Թուրքիայում Ալիևը ունի 4 թե 5 ԶԼՄ առած, որոնք Թուրքիայում ունեն զրո աուդիտորիա, բայց այնտեղ Ալիևը պատվիրում է հոդվածներ, ստեղի դեգեներատները վերցնում են, դա ոնց է ձեռներ են գնում, չգիտեմ, արտատպում են ու մի հատ հիստերիկա են սարքում։ Չէ, գիտեմ իրականում ոնց են գրում, որովհետև ադրբեջանցիները միանգամից իրանց ռուսերեն ալիքներում գրում են, հղում անելով թուրքական մամուլին։ Այս մեր դեգեներատներն էլ վերցնում են։ Ուրեմն կա սրան երկու տարբերակ՝ բոյկոտել հայկական ԶԼՄ-ները, որոնք, ասենք, չգիտեմ, սերիական հիմարություն են դուրս տալիս, որպեսզի մարդկանց ներվերը հանգիստ լինեն։ Երեք անգամ վրա-վրա բռնեցիք, որ հիմարությունը հրապարակել ԶԼՄ, արա ջնջեք, ասում եմ Facebook-ը բերում է, բլոկ արա։ Մի կարդա, ու դու մազոխիստ չես։ Դուք ուրիշ հարց եք բարձրացնում, բայց ես Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությունն եմ Ռուսաստանի արտգործնախարարության Զախարովայի տեղակալը։ Զախարովայի տեղակալին Դա չեղավ ադրբեջանական աղբյուր, չնայած Զախարովայի տեղակալը այնտեղ թույլտվություն է հարցնում հավաքարարից։ Կարա դուրս գա այսօր մի քիչ գործից շուտ, թե չէ։ Ռուսաստանում արտգործնախարարություն գոյություն չունի։ Արտգործնախարարության ֆունկցիաները կատարվում են բանում, նախագահական աշխատակազմում։ Դա Վայնոնա եւ Կիրիենկոն է։ Եթե չեք մոռացել, Լավրովը մի տարով կորել էր։ Ու ոչ մի բան չէր փոխվել։ Հասկանում եք, որ Զախարովայի հաչոցը Հայաստանից բացի ոչ մեկ ուշադրություն չի դարձնում։ Չկա այնտեղ այդ ինստիտուտը չի արտացոլում Ռուսաստանի Դաշնության ոչ մի բանը։ Ընդհանրապես ռուսական ամբողջ տեղեկատվական դաշտը հիմա, իրական տեղեկատվական դաշտը ուղղված է Ուկրաինային, ուղղված է Չինաստանի հետ հարաբերությունների բարելավմանը, ուղղված է, օրինակ, Հյուսիսային Կորեայից բերել են կամ պետք է բերեն 6 հատ հրթիռ արձակող պլատֆորմ, 150 հրթիռ պետք է բերեն, 90 Հյուսիս կորեացի են բերել։ Հիմա այդ իրանց հետաքրքրող թեմա է։ Իրանք մի կերպ փորձում են քողարկել բաները, նավթամշակող գործարաններին հարվածները։ Իրանք ամբողջ ուժով փորձում են ապացուցել, որ Ղրիմում ամեն ինչ նորմալ է, որ առաջնագծում մարդիկ առաջ են գնում։ Փորձում են թաքցնել, որ գեներալները այն պարագայում, որ ասենք պատերազմը առանց թաքնվելու Մոսկվայի կենտրոն տրակում են։ Սա է իրանց օրակարգը։ Չկա Ռուսաստանի օրակարգում հայկական թեմա չկա։ Այդ բլեֆ է։ Լավ, հաջորդ թեման Հայաստանի արտգործնախարարն ենք նախարարությունն ենք նայում, նորություն ունենք, ժողովուրդը երևի տեղյակ է, երեք նախարարություն վերանվանվել են եւ իրենց գործառույթների մեջ ուրեմն ինչ որ բան ավելացել է։ Դիտարկենք, տեսնենք ինչ է ավելացել արտգործնախարարության գործունեության մեջ, գործառույթների մեջ։ Հայաստանի արտգործնախարարությունը կդառնա արտաքին գործերի եւ միջազգային առևտրի նախարարություն։ Եկեք դեռ դիտարկենք սա, քննարկենք սա։ Սա Եվրոպայում շատ տարածված է, որտեղ որ Եվրամիության երկրներում շատ տարածված է, որովհետև Եվրամիությունը ունի արտաքին քաղաքականություն, գիտեք դրա, հիմա այս պահին ղեկավարը Կայա Կալասն է։ Եվ յուրաքանչյուր արտաքին գործերի նախարարությանը կցվում է եւս մի ուղղություն, որով ինքը պետք է զբաղվի, օրինակ Ֆրանսիայում դա արտաքին գործերի եւ Եվրոպայի հարցերով նախարարություն։ Այսինքն յուրաքանչյուր երկիր ունի արտգործնախարարությանը կցված ինչ-որ մի բան։ Եթե դուք չգիտեիք, օրինակ, պաշտոնապես MI6-ը եւ MI6-ը, հա, դա Բրիտանիայում ինքը արտգործնախարարության, այսինքն արտաքին են, որտեղ որ Ջեյմս Բոնդը ծառայում էր, դա իրենց արտգործնախարարությունն էր, ուղղակի անունը տենց ֆիքսված։ Ինքը вообще կոչվում է Foreign Office։ Բայց սա առևտուր է։ Միջազգային առևտրի մասին է խոսքը։ Այսինքն միջազգային կապերը ծառայեցնել նաև առևտրի։ Չէ, դե միջազգային առևտուրը որպես այդպիսին ինքը միջազգային հարաբերությունների հիմքն է։ Ու երկրորդ տարբերակը կարող լիներ, չգիտեմ, ռազմականացված կոնֆլիկտների նախարարություն։ Դե օրինակ։ Չէ, դե այդ արդեն դե կցորդներ կան, չէ՞, ցանկացած դեսպանատներում կան կցորդներ։ Տեսեք, մենք չունենք իրականում առևտրային կցորդ։ Մեր դիվանագիտությունը ողբալի վիճակում էր շատ երկար։ Նախարար բաներ կային, դեսպանատներ կային, 1-2 աշխատողով էին աշխատում։ Ասենք մենք ռազմական կցորդ, առևտրային կցորդ, մշակույթի կցորդ, այդ ամեն ինչը պետք է լինի առնվազն կարևորագույն երկրներում, հա, հիմա դու չգիտեմ, Եվրամիության գոնե, ասենք, չգիտեմ, 27-ում առնվազն մի 10 հոգի պետք է ունենանք, 10 առևտրային կցորդ պետք է ունենանք, մի 5 ռազմական կցորդ պետք է ունենանք, որ տենց նայում ես բանով, հա։ Մշակութայինը դե չգիտեմ ես այդ։ Այսինքն այստեղ հույս ունենանք, որ գոնե առևտրի կցորդների թեմա է այստեղ։ Դե տեսեք, Հայաստանը պետք է ունենա յուրաքանչյուր երկրում Եվրամիության, մանավանդ որ 2 տարով բացեցին, 2 տարով շարունակելու են, պետք է ունենա ամեն մի Եվրամիության երկրում առևտրային հարցերով կցորդ, մի հատ յուրաքանչյուր մայրաքաղաքում ցանկալի է, 2-3 քաղաքներում, ասենք, մի հատ մայրաքաղաք, մի հատ գոնե խոշոր ու մի հատ էլ բան, դինամիկ առևտրային պալատ, որտեղ որ ոչ թե այդ ստեղից լնգու լավազ բարեկամ սիրած հավաքեն լցնեն, որպեսզի Շենգեն վիզա ստանան, գնան աուտլետներից բան առնեն, տրուսիկ մրուսիկ առնեն, հետ գան, ոչ մի բան չանեն, այլ որտեղ որ բիզնեսը ներկայացված լինի, հա, որտեղ որ, չգիտեմ, Հայաստանի արտադրողները առանց հավելյալ վճարումների կարողանան օգտագործել որ ցուցադրել, ցուցահանդես։ Օրինակ։ Օրինակ, հա, բան ես արտադրում, չգիտեմ։ Բիզնես կապեր եւ այլն։ Բիզնես կապերը մի կողմ, ապրանքը մարդը պետք է շոշափի։ Ու ոչ թե արդեն հնամաշ սիրացի տուրիստական բիզնեսը, որը ոչ մեկին չի հետաքրքրում, 21-րդ դարի առաջ կարոտը պրծել է արդեն, ինչ տուրիստական բիզնես։ Բան կա արտադրելու, այդ արտադրել, հիմա ունենք արտադրանք, ասենք, չգիտեմ, ունենք կար, մարդ կա, որը որ Զառայի համար էր աշխատում, Մանգոյի համար էր աշխատում, հիմա, ասենք, կար ու ձև անում ու աշխատում է Եվրոպայի համար։ Առևտրի նախարարություն բացում։ Առևտրի նախարարությունը ո՞րն է։ Օրինակ։ Առևտրի նախարարություն չի կարա լինի։ Ինչու՞։ Մենք ունեցենք Որովհետև շատ վատ է որ ունեցել։ Պետությունը ամենավատ բիզնեսմենն է, պետությունը ամենավատ կառավարիչն է, այ աշխարհում ամենավատը, նույնիսկ օկուպանտներից վատն է քո պետությունը կառավարում վիճակը, որովհետև պետության ներկայացուցիչները կախված են ընտրային ցիկլներից, այսինքն կադենցիաներից։ Իսկ դա իրանց միշտ ստիպում է գրփել, թափել, գրփել, թափել, որովհետև մեկը իրան հետո փոխելու են։ Ինքը 100% գիտի, որ փոխելու են։ Իր աշխատանքի որակից կախված չի իր մնալը պաշտոնին։ Մի խոսքով դուք համարում եք, որ արտգործնախարարության կազմում գործառույթների Ես համարում եմ, որ առևտրի նախարարություն պետքա չլինի։ Լավ, սա դե որոշել է, որ Միջազգային առևտուրը ես չգիտեմ էլ որ Միջազգային առևտուրով պետք է զբաղվեն երևի կցորդները, բայց արտաքին գործերի նախարարի ուրեմն մի րոպե, մի րոպե, տեսեք։ Կուրացիայով, հա։ Միջազգային հարաբերություններում, միջազգային առևտուրը, քանի որ ինքը կարգավորվում է նորմատիվներով միջազգային sense տենենց, ես չգիտեմ էլ որտեղ պետք է լինի։ Այսինքն մենք ունեցել ենք էկոնոմիկայի նախարար հայտնի Պսլենկոտը, որը տապալել էր ամեն ինչ։ Հիմա եթե դուք համարում եք, որ դա նորմալ է, որ էկոնոմիկայի նախարարը, որը, ասենք, ոչ մի բանից չի հասկանում, ինչպես հայտնի է նույնիսկ բազմապատկեր։ Դե չեն վստահել էկոնոմիկայի նախարարությանը, դե, միջազգային կա երկու, հա, կա երկու տարբերակ, որտեղ կամ իրան պետք է հանես, հա, իրան պետք է հանես։ Աչքիս։ Դե, բա, տենց բա ում։ Մարդ նստած հեմեկի բանում խայտառակ է ալնում, չի կարող 5 անգամ 205 բազմապատկի։ Էկոնոմիկայի նախարար ունենք, աշխարհը չունենք։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության եւ արհեստական բանականության նախարարություն։ Սա Ես չգիտեմ սա ոնց են վերցրել։ Սա ինչ որ մի բան հարմարացրել։ Ուղղակի որ բոլոր բառերը լինեն, որ Նիկոլին դուր գա։ Ինքը դե ինչ է նշանակում արհեստական բանականության նախարարություն։ Էդ ինչ է։ Արհեստական բանականության կարգավորման նախարարություն հասկանում եմ։ Արհեստական բանականության նախարարություն չեմ հասկանում։ Որ աբսուրդ է դա։ Ու այն ինչ էր բարձր տեխնոլոգիական արտադրություն կներեք, բայց մենք չունենք։ Այսինքն ստեղ հասկանում եք պրոբլեմը որն է։ Այդ բառերի բան է, կույտ է, բառակույտ է, պոպուլյար սենց այն սուպեր էլիտար բանն է, շենքն է, որը կազարմա, որը ընդհանրապես ոչ մի սուպեր էլ չի, ոչ մի էլիտար էլ չի, բայց այտենց լցնում ես մեջը, որ հիմարները կուտը ուտեն, գան այդտեղ 40 տարով ստրկության բռնվեն հիպոթեկի։ Ինչ է նշանակում բարձր տեխնոլոգիական արտադրության Հայաստանում։ Բարձր տեխնոլոգիական արտադրությունը, չգիտեմ, ինչ է, Մոդերնան էր։ Բարձր տեխնոլոգիական արտադրությունը Apple-ն է։ Բարձր տեխնոլոգիական արտադրությունը Nvidia-ի չիպերն են։ Չիպերի արտադրությունը։ Ձեր մոտ ամենաբարդ արտադրությունը դա ջերմուկն է, որը վերջապես սկսել է եվրոպական տիպի կափարիչներ վրան դնել։ Պտտվող, հա։ Հա, այն որ պտտվում է, որ չի փոկվում։ Ինչն է բարձր տեխնոլոգիական ստեղ արտադրում, որ պետությունը պետք է տենց նախարարություն ստեղծի։ Չէ, ես հասկանում եմ, տակը իմաստը այնա, որ այնտեղ ռազմաարդյունաբերությունն է անի, բայց ռազմաարդյունաբերությանը տենց չեն էլի անուն դնում, հա։ Հա, ասենք ինչ է սարը բարձր տեխնոլոգիական, քանի հատ Հայաստանում պետականորեն բան ունես, 5 բանով ստանոկներ ունես, չիպ ուներ։ Դե չունես կունենաս, գուցե չէ, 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 Տիկին Գայանե, չի լինում այտենց, նախարարությունը ստեղծում է, որ լափեն։ Ոնց որ նախորդ նախարարը լափեց տշեցին, այն դրա նախորդ նախարարը լափեց տշեցին, կեսի վրա քրեական գործ է բացած, կեսի վրա հələ կբացվի։ Հասկանում եք, երբ որ դու բառակույտ ես դնում նախարարության անունը լոխերի համար, դա նշանակում է դու լափելու ես այդտեղ։ Կարող է նույնիսկ ինքը չլափի։ Մարդ են բերել Հոլանդիայում, ասում է, սաղ հետ են գնում, ասում է Հոլանդիայում կրթություն ա ստացել, քորանամ ես։ Հետո հա բան չեն կարա, Պապուա Նոր Գվինեայում չենք, որ մարդ Հոլանդիայում կրթություն ստանանք, կանչենք, ասենք, օ, ինչ լավ։ Մարդ ասեմ ով դուրսն էր բան անել, կրթություն ստացել, հիմա անիծելով անիծում են նույն ԿՊ-ականները։ Արմենը Գևորգյան, Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի ղեկավար։ 2001-2-3 թվերին սաղ ասում է, որ դուրսը կրթություն ա ստացել, այսպես տղա։ Հետո Տաթևիկը հիշում եք, ավիացիայի ղեկավարը, Դանիայում աշխատել էր այդ ոլորտում։ Ռևազյան, հա։ Հա։ Հետո ինչ եղավ, վերջը։ Դե ախր հասկանում եք, որ պապուաս են, ախր չէ, հասկանում եմ, բայց չեմ ասում վատ էր աշխատում։ Չէ, լավ աղջիկ էր, պատրաստված աղջիկ էր, բայց մեր գնահատականը ստեղ Բայց խնդիրը նրանում չի, որ ինքը, ախր այն որ ինքը այնտեղ աշխատել է, լավ, ամենալավ օրինակը ձեզ, Լավ էր, չի աշխատի։ Բայց այստեղ իրական դե իրողությունները պիտի Բա ինչ կապ ունի որտեղ է աշխատել, այս կարգոկուլտին վերջ տվեք։ Եվ սոցապը աշխատանքի եւ բարեկեցության կարծես թե տենց կոչվեց։ Աշխատանքի եւ բարեկեցության նախարարություն։ Այդ բարեկեցության նախարարությունն էլ է հետաքրքիր ձևակերպում։ Մտածել են մարդիկ, ձևակերպումներ են տվել։ Այնտեղ ուրեմն արհեստական բանականության նախարարություն, ստեղ բարեկեցության նախարարություն։ Նոր ձևակերպում։ Ես այդտեղ չեմ հասկանում, որտեղ այդտեղ կյանքի որակի մասն է, եթե խոսքը դա մի բան է։ Դե բա դա է։ Աշխատանք ունենաս եւ բարեկեցիկ ապրես։ Հա, բայց դա հասկացա, այդ նախարարությունը, որը զբաղվում է աշխատանքի եւ բարեկեցության աշխատանքի ընդհանուր, հա, այսինքն սոցիալական, այն որ մենք ըստ ծամանդրության վերացման, բա ինչ, չէ, չի կարա գործազրկության վերացման պետությունը զբաղվի։ Հա, տենց նախարարություն կարող է լինի, որ ժողովուրդ, մենք ըստ սահմանադրության սոցիալական պետություն ենք։ Դուք պետք է ունենաք սոցիալական հարցերով նախարարություն, որտեղ ըստ սահմանադրության դուք սոցիալական պետություն եք։ Դուք բարեկեցության պետություն չեք ըստ սահմանադրության։ Դե մենք փորձում ենք հասկանալ ինչ իմաստ են դրել, գուցե սխալ ենք քննարկում, բայց փորձել հասկանալ այն ինչի տակ գոյություն չունի ծրագրային հիմնավորում։ Նախարարությունների անունները երբ որ փոխում են, սկզբից ներկայացնում են ծրագիր։ Ես չեմ տեսել ծրագիր, կա ծրագիր։ Մենք հիմա նստած ասում ենք անունը իրավունք ունի տենց գոյություն ունենալու, թե ոչ։ Չէ, անունի տակ գործառույթ կա, չէ, իսկապես ծրագիր։ Էդ եմ ասում, բա մենք գործառույթ էլ մի կողմ։ Օրինակ այն բառակույտի նախարարությունը տակը չես կարա գործառույթ դնել։ Դե AI չես կարա արհեստական բանականության նախարարություն գոյություն չի կարա գոյություն ունենա։ Դե երևի ինչ որ մի երկրում գոյություն է ունեցել։ Գոյություն չունի, ախր չի կարա, հետո ինչ որ երկրում գոյություն ունի։ Դե, Պուտինի մոտ էլ շատ բան գոյություն ունի, ինչ անենք, գնանք երեխա բռնաբարենք։ Գովազդ ենք հայտարարում եթերում, պարոն Սարգսյան, մի զայրացեք։ Բա ասում եմ գոյություն ունի, հետո ինչ։ Գովազդ է եթերում, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 պաունդը 2.99, նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան։ Նոյան Տապան հրատարակչություն։ Շարվածքից մինչև տպագրում։ Զանգահարեք, գրեք, այցելեք։ Միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է՝ տպագրված է Նոյան Տապանում։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ։ Trip Plus հիմնադրամի գործադիր տնօրեն Կոստանտին Սոկոլովն էր գտնվում Հայաստանում, նա ուղեկցում էր Լայթսթոունին, Միացյալ Նահանգների խաղաղապահ առաքելությունների գծով հատուկ ներկայացուցչին, նա ներկայացուցիչ ավագ խորհրդականին, եւ հանդիպումներ էին բարձրաստիճան պաշտոնյաների հետ՝ Արարատ Միրզոյան, Մհեր, ուրեմն Գրիգորյան, Փաշինյան։ Խնդիրը, հարցս, այո, քննարկվում էր Trip Plus-ի հարցերը նաև։ Կոնստանտին Սոկոլովին պաշտոնական մեր աղբյուրները ներկայացրեցին որպես Տրանսկասպյան հիմնադրամի, նա Trip Plus-ը անվանում են Տրանսկասպյան հիմնադրամ։ Ինչու, այստեղ հարց է, իմացանք, որ Միացյալ Նահանգների կառավարությունը կրկնապատկեց Trip Plus հիմնադրամի ֆինանսավորումը, սկզբում նախատեսվում էր 201 միլիոն, հիմա դառնում է 402 միլիոն։ Այս թեմայի շուրջ ես հենց բլոկով թեմա հարցերը տամ, ինչու Տրանսկասպյան եւ ինչու կրկնապատկում եւ ինչու են խոսում սերբ ժամկետների մասին, արդյոք դա շատ կարեւոր է Միացյալ Նահանգների համար այդ սերբ ժամկետներում իրականացումը Trip Plus կամ Trip-ի ուրեմն աշխատանքների։ Համեցեք։ Մաքուր բլեֆ է։ Նախ դա մինչև 2036 թիվն է։ Եվ այդ գումարները գծվում է, որ մինչև 2036 թիվը լինի։ Ես ձեզ հիշեցնեմ, որ Տրամպի ստորագրած, օրինակ, Սաուդյան Արաբիայի հետ 100 միլիարդ դոլարի զենքի զինամթերքի գնելու պայմանագիրը, որ ինքը արեց 2017 թվականին, մինչև հիմա մի ցենտ չի գնացել, չի եկել։ Բայց 100 միլիարդը դա տենց հիշում եք, որ գնացել էր, դանակներով պարում էր, բան, տենց ինչ-որ։ Այսինքն թղթի վրա են դրանք։ Ինքը թղթի վրա է, ինչպես նաև Trip-ն է թղթի վրա, որտեղ որ գրած է, որ ինքը ոչ մի պատասխանատվություն եւ ոչ մի դիվանագիտական նշանակություն, вообще ոչ մի բանի մասին է։ Ինչ վերաբերվում է 200-400 միլիոնը, որը պետք է գնա այդ բանին, դա գրանտային ծրագրերի համար է։ Ի սկզբանե այդ Սոկոլովի թեման եղել է Տրանսկասպյան։ Trip-ը ձգի ականջներից բերել են հետո, երբ որ հասկացել են, որ ոչ մեկ ներդրում չի անելու այդ բանի մեջ, այդ 42 կիլոմետրի մեջ ընդհանրապես ոչ մեկ։ Երբ որ հասկացել են, որ Իրանում իրանք պարտվել են եւ շանս չունեն իրանք ջախջախելու Իրանը նենց որ են չշնչեն էլ, իսկ Իրանին սարքել թշնամի, հետո բերել 75 կիլոմետրն ու առնվազն Հորադիզից մինչև Մեղրի, էլ չասած, որ այնտեղ մինչև Օրդուբադ պլյուս էլի մի քիչ, ու 100-120 կիլոմետրի մասին է խոսքը գնում։ Բերել անենց, որ հազար ներողություն Արաքսի հարավային ափից կարաս ռագատկով խփես այդ ճանապարհին, շատ բան չեմ ասում, միջնադարյան բալիստայով կամ տրեբուշետով ճանապարհը ապականես, հա։ Հույս ունենալ, որ քեզ Իրանը թույլ կտա, որ դու այդ ճանապարհը առոք-փառոք կօգտագործես, դա պետք է լինես հիմար կամ Տրամպ, ինչը նույն բանն է։ Չի լինելու այդ ծրագիրը, բայց գրանտ կարելի է դուրս գրել, մանավանդ եթե հարիվ հայերին կարելի է տենց բան անել, կուտը տալ։ Գումարն էլ տենց մեծ չի, 201 200 միլիոնը, որովհետև ժողովուրդ, իհարկե մեզ դեսպանատունը նայում է։ Այո, դեսպանատունը գիտենք, որ մեզ նայում է։ Դեսպանատանը աշխատում են պատկառելի մարդիկ, որոնք դեռևս չեն կորցրել խիղճը եւ մտածելու ունակությունը։ Իրանք լավ հասկանում են, որ երբ որ մենք ասում ենք, որ եղբայր Մեղրի տարածաշրջանում, եթե դու ուզում ես երկաթգիծ գցես, դա առնվազն 4-ից 5 միլիարդ դոլարի մասին է խոսքը գնում ու միանվագ այդ OPEX, որը առանց բան չի, առանց CAPEX-ի, այսինքն դու այդքան պետք է մոտավորապես 2-3 տարին մեկ ծախսես, որ այդ ամեն ինչը աշխատի։ Դու ինչ ես այդտեղով տանելու բերես, որ քեզ մոտ 2-3 տարին մեկ 2.5 միլիարդը արդարացվի։ Որտեղ այնտեղ անվտանգությունը, այնտեղ սեյսմիկ կայունությունը, այնտեղ էկոլոգիա, այնտեղ բաները, մաքսատները պետք է աշխատեն, հազար ու մի աշխատող պետք է լինի, դու անվտանգություն պետք է ապահովես նաև այն պարագայում, որ հարավում մեկ է տեսար քրդերը ապստամբեցին, այդ ամեն ինչը մի դու թիվ է, թիվ է, ինչ ես տանելու բերես, որ դա արդարանա։ Այն բլեֆը, որ թուրքմենական գազը Կասպից ծովի տակով կբերեք, այդ կտանեք, էդի կտանեք Եֆրեմովին կպատմեք։ Չկա այնտեղ գազ դուրս բերելու։ Չկա։ Տրանսկասպյան ոչ մի ապրանք չկա։ Գոյություն ունի իդեա ֆիքս, որի մասին բազմիցս ասել եմ, մի հատ էլ կասեմ։ Զբիգնև Բժեժինսկի, որին շատ հարգում եմ, որպես մարդու, ով շատ տուժված է Ռուսաստանից, Ռուսաստանը ատելով ատում էր։ Մարդ, ով Ռեյգանի ժամանակ սկսեց գծել ճարտարապետությունը Սովետական Միության փլուզման։ Ինքը լեհ էր։ Ինչը նորմալ է, որ ինքը Ռուսաստանի դեմ է։ Ինքը շատ լավ պատկերացնում է, ինչ է Լիտվան, ինչով է շնչում Լիտվան, Բելառուս, Ուկրաինան, ինչով է շնչում Ռուսաստանը Սմոլենսկից մինչև կարող է Մոսկվա։ Բայց այդ մարդը ցավոք սրտի տարբեր պատճառներով, այդ թվում մեծամտության, քանի որ կարդացել եմ, ընդհանրապես չի հասկանում Վրաստանը ինչ է, Հայաստանը ինչ է, Կենտրոնական Ասիան ինչ է, ինչով է շնչում, արտաշնչում այդ տարածաշրջանը, ով ասեց, որ դուք կարաք տենց այդտեղ ձեր վարդագույն էրոտիկ ֆանտազիաներով հարցեր լուծեք։ Այս մարդու գրքով, այսինքն դե քանի որ այնտեղ էլ երևի, չգիտեմ, Ամերիկայում երևի մնացել են այդ մի քիչ բանի տակ։ Ժողովուրդ, դուք չեք պատկերացնում այնտեղ ինչ է։ Այդ ձեր պատկերացումները Կենտրոնական Ասիայի մասին, որ դուք կգաք, կմտնեք, կառաջարկեք առևտուր, բանը, տենց Տրանսկասպյանով կտանեք, կբերեք։ Չէ, չէ, ընկեր, այդ բանը չի, ոչ Էրինա, ոչ Գուրոննա, այդ լիճ է, լիճ է, որը տարեկան մի մետրի չափ իջնում է։ Այնտեղ բնապահպանական աղետ է։ Այնտեղ Արալի ծովը վերջացել է։ Այնտեղ այն ինչ որ դուք պատկերացնում եք, որ պետք է բերեք, վերջանում է։ Այնտեղ հետաքրքիր բաները Ալմա Աթայում են։ Դուք Ալմա Աթայից մինչև Կասպից ծով բերեք, ձեզ ավելի հեշտ է, դուք Ալմա Աթայից տանեք Սինխուանով հանեք բան, Շանհայ, Չինաստանով բերեք։ Հասկան, այդ մարդկանց մոտ պատկերացում չկա, արա, այդ մարդիկ քարտեզը վերցնում են, այն ինչ որ կոչվում էր մեր բաներում, դպրոցական ժամանակներում, քաղաքական քարտեզ։ Այդ քարտեզների վրա որ ռելիեֆ չկա, ուղղակի երկրների գույներն ա գրած։ Այդ նույն հիմար մարդիկ Ամերիկայում շարունակաբար Հայաստանը տանում մտցնում են Կենտրոնական Ասիայի հետ կորպորատիվ մարքեթինգային ծրագրերում, քանի անգամ բացատրել եմ։ Հա, էլ որ ասում են մի հայհոյի, ասա հարգելի բարեկամներ։ Հարգելի բարեկամներ։ Ուրեմն Հայաստանը եւ Կենտրոնական Ասիայի երկրները կրիտիկապես տարբեր են նույն մարքեթինգի տեսանկյունից։ Այն ինչ որ մենք եվրոպական երկիր ենք, արա, նրանք իսլամական, թուրքական։ Դուք չեն կարող հասկանան, որ տարբեր է։ Չէ, այն ինչ որ ձեզ հարմար է, էդի ձեր անձնական պրոբլեմն է։ Ալաբամայում է հարմար է, որ հերը աղջկա հետ քնի։ Հարմար է, ուրիշ կնանիք չկա, աղջկա հետ է քնում, բայց էդի ձեր անձնական պրոբլեմն է։ Հիմա նույն բանը փորձում են անեն, փորձում են մի անասունի պես տանում Հայաստանը, կցում են Կենտրոնական Ասիային։ Արա, չի կցվում։ Մենք տարբեր ենք, արտարժենյա է։ Դուք հերթական ցեղասպանություն ենք կազմում։ Ես արդեն չգիտեմ ոնց բացատրեմ դրանց։ Իրանք կազմակերպում են հերթական ցեղասպանությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը, Տրամպը, Կուշները, բան, էստեղի բաներն են, գլուխներն են որ մտնի։ Դու չես կարա տանես կցվես թուրքական աշխարհին, մնաս իրանց բկին ոսկոր ու մնաս կենդանի։ Հələ չի լինում, քեզ կկոտորեն հետո։ Հասկացանք մարդը իսիկ կուլում հերձանիվ քշելով կայֆ է ստանում։ Բայց ասում է չենք կարող հանրաքվե անել հարցի շուրջ, որն այս պահին Դա իրանից ոչ մի պաշտպան չէ, իրանց ոչ մի այդ հարցը։ Դա էլի է հարցը գոյություն չունի, բայց չպետք է նաև հարցը գոյություն ունենա, որ դու թուրքական աշխարհում ես։ Չկա այդ հարցը, դուք հասկանում եք, այդ հարցի պատասխանը ցեղասպանությունն է։ Չէ, ես հասկանում եմ, որ իրանք տենց ռոմանտիկ են, մի քիչ դեգեներատ են, մի քիչ փողին կարոտ են, մի քիչ գրզոյի հետ շատ են շփվում, որը ամեն տեղից փող ա բռնում, իրան մեկ ա, արժանապատվություն երևի չունի թուրքերի հետ շփվելու հետ կապված։ Բայց ձեզ մեկ ա կոտորելու են, արա։ Լավ, ձեզ չէ, դուք թռնելու եք, ձեզ ոչնչացնելու են հետո, որպես բոմժի, առանց երկիր ունեցող մարդու։ Բայց ինչ եք տանում այս երկիրը գտնում պատերազմի մեջ։ Հիմա չի, ասենք 5 տարի հետո, 6 տարի հետո, 1000 անգամ համոզվել եք, չէ, որ թուրքերը 100 ամյակով են հարց լուծում։ Իրանք 100 տարվա պլաններ ունեն։ Որպեսզի այդպես չլինի, ինչ է պետք անել։ Ձեր լուծումը։ Այս պահին, այս պահին։ Այս պահին կանչել Կուշներին, ասել հավքվի ու Սիկտիվկար եղի ստեղից քո պրոյեկտով։ Բայց ասում են, այս պրոյեկտը փրկությունն է։ Այդ պրոյեկտը փրկությունն է թուրքական աշխարհի, միևնույն ժամանակ Հայաստանի ոչնչացումը։ Սա այս պրոյեկտը նույն բանն է, եթե Զելենսկին ասի՝ դե Կրամատորսկ Սլավյանսկը վերցրեք, դե լավ, Զապարոժյան էլ վերցնում եք, վերցրեք, ջան դամագյոր։ Լրիվ նույն բանն է։ Արա նոյեմբերի 9-ի թուղթն է, ինչ եք ուզում, Պուտինի կաշիլոկն է գալի ձեր մոտ։ Պուտինի կաշիլոկը գալիս է ձեր մոտ, գոհ շնորհակալ գնում է, ինչ եք ուզում։ Ախր բացի ամեն ինչից, ինքը մեկը չի աշխատելու, հասկանում եք։ Հիմա այս նման ամեն բանի ես ինչի միշտ ծիծաղում, որ ինձ սկսում են տենց շուր բանով ոգևորված պատմել։ Ոնց որ մեկը ինձ գալիս է, ասում է, դե փիղը համ ձուկ է, համ թռչուն։ Համ խռիկ ունի, համ թև ունի, բայց փիղ է։ Ու մենք այտենց կենդանի ենք անելու, ինքը ապրելու է, բայց բացի ամեն ինչից ինքը ապրելու է տանը։ Կատվի պես տանն ենք պահելու։ Նայում ես, ասում ես, տղա ջան, ինչ ես ծխում, էլ մի ծխի։ Մի այդ դեղեր էլ մի օգտագործի, դու հալյուցինացիաների մեջ ես։ Որ չի լինում այտենց։ Կան բաներ, որոնք չեն լինում։ Ուղղակի չեն լինում։ Հիմա ինչով է տրիպը այդ փիղը։ Նրանով, որ ինքը ասում է, փորձում է կպցնել այն, ինչ որ իրա չի կպնում։ Փորձում է անել այն, ինչ որ ոչ մեկին պետք չի։ Փորձում է ջարդել այն, ինչի վրա որ տարիներով, լավ, չասեմ տասնյակ տարիներով, բայց տարիներով աշխատել են Եվրոպայից դեպի Հնդկաստան ճանապարհ։ Ոնց որ Ադրբեջանը սարքեցին, որ Լոնդոնը, այդ մարդիկ, ովքեր Հայաստան բան են, իրենք գիտեն, հա, նույն Դիլիջանը դա Լոնդոն Բոմբեյ բանի տելեգրաֆի գծի կտորն էր։ Այսինքն ինքը երկու բան է, երկու պլան է ստեղ։ Պլան, որը կապում է Եվրոպան Հնդկաստանի հետ, եւ դա բազմիցս է, այդ ասենք նույն Բոնապարտի բանն էր, ինքը խի գնաց Եգիպտոս վերցրեց, հետո ուզում էր, պես էր Բրիտանիային էր ուզում կտրեր Հնդկաստանից։ Հիմա այդ պրոբլեմը չկա, ներքին եվրոպական կոնֆլիկտը չկա, այդտեղ առաջացել է Ամերիկան, որը ծառայում է Իսրայելի շահերին։ Իսրայելին պետք չի, որ Եվրոպան աշխատի Հնդկաստանի հետ, որտեղ այդ պարագայում իրա տարածաշրջանը դառնում է անիմաստ, այլ չէ, անիմաստ չէ, Եգիպտոսն է մենակ շահող կողմը։ Սուեզն է, ուրիշ բան չկա, ուրիշ շահող կողմ չկա այնտեղ։ Հորմուզն է, Սաուդյան Արաբիան է, բանն է, որոնք նավթ, ռեսուրս, մեսուրս, Կարմիր ծով, Կարմիր ծով գալի անցնում է, նավը գնում է դեպի Եվրոպա, օքեյ է դա։ Դա մի մարշրուտն է։ Սյունիքը երկրորդ Սուեզն է։ Այն ինչ որ արանքում է, ոչ մեկին պետք չի։ Իսկ արանքում ստեղ Իսրայելն է, Սիրիան ջախջախված հաշիվ չի բան, այնտեղ Թուրքիան է, որին էլի ոնց թե բա ես, բա դրա համար է Թուրքիան ստեղծել այդ բանը, եկեք Իրաքի հարավից, այդ ինչ-որ ճանապարհի անունն է տվել, Իրաքի հարավից ճանապարհը Բաղդադով հանեմ, բերեմ, Մարդինով, Դիարբեքիրով հանեմ, հայկական լեռնաշխարհով հանեմ, տանեմ, բերեմ Ստամբուլ, Ստամբուլից գնամ։ Մարդիկ նայում են, ասում են, լավ, օքեյ, քարտեզ ունեք, տղեկ, հայկական լեռնաշխարհ, իրոք ուզում եք հարավից ոտք մտնեք, հա, այնտեղից կյանքում ոչ մեկ չի մտել այդտեղ։ Կյանքում Տավրոսի լեռներով գալ մտնել Մոկ, Վասպուրական, Բարձր Հայք, դա հիմարություն է։ Չի աշխատում դա։ հազարամյակներով չի աշխատել ու հազարամյակներ դեռ չի աշխատելու։ Այնտեղ կան ճանապարհներ, որոնք հարթվում են ծոփքով։ Որ նայեք, օրինակ, այդ առաջի կիսելը, երկրորդ կիսելը Հայաստանի բաները գալիս էին, Բյուզանդացիք գալի նստում էին ծոփքում։ Այդ ծոփքը հունարեն ասած սոֆեն ա, տենց ավելի հեշտ է, հա։ Իրենք գալի նստում էին ծոփքում, ծոփքում պահում էին եւ ծոփքը պահելով նաեւ կարողանում էին ապահովել միջնագետքից դեպի բան տանող ճանապարհների անվտանգությունը։ Հայաստանը ոչ մեկ չէր գալի։ Քսենոֆոնտն է մի անգամ եկել, կարա կարդա, քսենոֆոբիան առաջացել է նրանից, որ ինքը ոտվոտ որոշել էր Հայաստանով գնար դեպի Տրապիզունդ։ Գնաց։ 6-րդ թե 7-րդ դար մը թե 6-րդ դար մը թե այդտեղ գնացել է։ Այնց ազդված էր մինչև հիմա քսենոֆոբիան իր անունով։ Կեսը սառել էին, կեսը շոկից մեռել էին։ Ուստի ձեր առակը ինչ կցուցանե։ Իմ առակը կուսուցանե, որ դուք չեք կարող փղին կարել խռիկ թև ու ասել, որ ինքը տանս կատուն է։ Չեք կարող, չի լինելու դա։ Չի լինելու, չկարա լինի Հայաստանի ոչնչացման գնով։ Պատրաստ եք։ Ընդ որում մի քիչ էլ բան է, մի քիչ շատ տենց դրամատիկ էր, տենց չի։ Հնարավոր չի դա։ Ոչ մեկին պետք չի, ժողովուրդ, էլի եմ ասում, տրիպի վրա ծախսելուց։ Ասենք 300,000 դոլարից ավել այդ պրոյեկտի վրա ծախսել չի կարելի։ Ուղղակի, որովհետև Ադրբեջանից Նախիջևան տարվող բեռնափոխադրումներից դու լավագույն դեպքում կարողանաս քերես 300,000 դոլար տարեկան։ Դրանից ավել գումար չես կարա ծախսես։ Իսկ ինչ վերաբերվում է մուլտիմոդալ փոխադրումներին, որ իրանք կգան, Կասպից ծովի վրա, այն անգամ արա, դե չինացիք արել են, 7 անգամ արեցին, հաշվեցին, տեսան ձեռք չի տալ, ինչ եք ուզում։ Ատե դու ձեզ կպատասխանեն հետևյալը. Ադրբեջանը ուզում է, Թուրքիան ուզում են այդ Թուրքիան չի ճանապարհը։ ուզում։ Իրենց Թուրքիան չի ուզում, Ադրբեջանն է ուզում։ Ադրբեջանը ուզում է, Ադրբեջանը կատարում է Իսրայելի պատվերը։ Ինքը բեռնափոխադրումների վրա, ինձ այս ճանապարհը պետք է։ Ադրբեջանը կատարում է Իսրայելի պատվերը, Ադրբեջանին իրան պետք է, որ ինքը Սյունիքը հետագայում վերցնի, ասել եմ 1000 անգամ ոնց, օրերից մի օր մարդը կգնա Իսիկ Կուլում կամ Սիկտիվկարում հեծանիվ քշելու, կգա մի հատ գնացք, որը կլինի պեչատած ռուսական, ամերիկյան, Կուշներով, բանով, գնացքը ցենց Մեղրիից անցնելուց 60 վագոնանոց, մի պահ կանգ կառնի, դռները կբացվեն, ամեն վագոնից 25-ից 30 զինված ադրբեջանցի դուրս կգա։ 25 րոպեում կոչնչացնի ամբողջ բնակչությունը, այդ բաներով, Քաջարանի տունելներով, բաներով դուրս կգա Քաջարան մոտավորապես 2 ժամվա ընթացքում ու դուք Սյունիքը կկորցնեք։ Որովհետև պետք է լինել բացարձակապես անասուն, որպեսզի թույլ տալ, որ այդտեղով անցնի երկաթգիծ, որը դու չես կարողանում կանգնեցնես եւ ստուգես վագոն առ վագոն։ Իսկ այդ ռելիեֆը թույլ չի տալիս դու կանգնեցնես 60 վագոնանոց գնացքը, բերես մի քանի գիծ շարես, ամեն մի վագոնը անցկացնես ռապիդ սկանով։ Դու կարաս իրանց այդ շարասյունով անցկացնես ռապիդ սկանով, բայց եթե քեզ պետք եղավ, դու ասես 25-րդ, 46-րդ եւ 54-րդ վագոնը գցի այնտեղ, չես կարանալու։ Դրա մասին է խոսքը։ Էդ հələ չհաշված, որ եթե դու գցում ես երկաթգիծ, քո մոտ 1 կիլոմետր էս կողմ, 1 կիլոմետր էն կողմ, իրավունք չունես ոչինչ կառուցելու եւ ով որ հակառակ բան ասում, կամ Հայաստանի թշնամին է, կամ դեգեներատ իմբիցիլ, որը կյանքում չի իմացել ինչ է նշանակում միջազգային բեռնափոխադրումների անվտանգություն։ Դուք չեք կարողանալու նոր ճանապարհ գցեք դեպի Իրան։ Սրա լուծում կա, բերում եք երկաթգիծը, գցում եք դեպի Իրան, թող ինքը այնտեղից ոչ մի տեղ չգնա, թող ինքը գա Ագարակում կանգնի։ Կամ ցանկալ տարեք թունելներից մեկի դեմը, բերեք այդ գիծը իջացրեք։ Մի հատ երկաթգիծ, այնտեղ ինքը ոչ այնտեղ կարա կպած լինի, ոչ այնտեղ։ Բայց այս երկաթգիծը գցում եք, ասում եք 2 կիլոմետր էս կողմ, 2 կիլոմետր էն կողմ, ստեղով ոչինչ չի անցնում, ճանճը չի տզում։ Ուզում ես փորի։ Այնտեղից փորի, այնտեղից հանի։ Իրանք է մինչև փորում են, շախտ են փորում ես, Արաքսի ջուրը լցնում ես մեջ, ասում ես վայ քու, որ խեղդվեն։ Որովհետև չի կարելի քաղաքական կոնյունկտուրայից ելնելով, եւս մեկ անգամ ընտրություններ հաղթելու, այն որ ընտրություններից բանախոսք տվել, դրանից ելնելով չի կարելի ռազմավարական սխալներ գործել։ Չէ, բազմիցս հայկական պատմության մեջ տեսել ենք։ Բայց հետևանքներն էլ ենք չտեսել։ Ինչի՞ համար եք ընկել, ինչ եք անում։ Սուս փուս լռվեք տեղներ, ով է ստիպում։ Ինչի եք կներեք սկիպիդար քսում դուք ձեզ ու վազում։ Ոչ մեկին դա չի հետաքրքրում, Ամերիկան իր պրոբլեմը ունի։ Ինչի եք բզբզում։ Դե Ամերիկան է գալիս։ Ամերիկան չի գալիս, սրանք որ չբզբզան, Ամերիկան գալիս է։ Այս Սոկոլովը։ Այո, Ամերիկան գալիս է, որովհետև ինքը Սոկոլովը, նորից եմ ասում, ինքը ուզբեկ չի։ Ինքը շատ կոնկրետ ազգություն ունի, այդ կոնկրետ ազգության տիտղոսային երկիրը ունի ահռելի մեծ պրոբլեմ։ Կարդացել եք Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարի, թե Փեզեշքյանի հայտարարությունը, որ ասաց՝ ի շնորհիվ մեր հարևանների, որոնք որ բան չարեցին, թույլ չտվեցին, որ մեզ մոտ ապագա ունենան։ Խի ձեզ թվում է դա մենակ մենք ենք կարդում, հնդե չեն կարդում։ Էտա, իրանց էտա պետք։ Իրանց պայքարը Իրանի դեմ է։ Այսինքն, թե այդ Սոկոլովի տիտղոսային երկիրը, թե Սոկոլովի պասպորտի երկիրը, թե Սոկոլովին ֆինանսավորող Պուտինի համար, բոլորի համար Հայաստանի ոչնչացումը գլխավոր բանն է, որտեվ ասենք, ինչի համար։ Ինչի համար եվրոպական ստեղ ինչքան է Նիկոլին դուր չի գալի, ջահանդամը թե դուր չի գալի, եվրոպական բաստիոնը ստեղի պետք է լինի։ Վրաստանին կառնենք, ի վերջո մուլտի էթնիկ պետություն է, մուլտի կրոն, կեսը իսլամ են դավանում, կեսը չես հասկանում, ռուսական կրոն են դավանում։ Կջարդենք, կլինա հիմա ոնց որ Վրաստանը հիմա կա։ Ադրբեջանը լրիվ բանի ստրուկ է, ուր ուզում ես կարաս փռես։ Ինքը բանա շիիտ է, սունի է ձևանում։ Ինչի ստրուկն է Ադրբեջանը։ Ում ասես, ինքը դասական ստրուկ է։ Ժողովուրդը շիա, ղեկավարությունը սունի, հիանում են Ռուսաստանով եւ Իսրայելով։ Այտենց պետության հետ կարաս ինչ ուզում ես անես։ Հայաստանը այդ դեպքում։ Հայաստանը եվրոպական երկիր է, եվրոպական քաղաքակրթության օջախներից մեկն ախր մենք հելենիստական աշխարհի օջախ ենք։ Երբ որ Հռոմը հելենիստական բոլոր պետություններին կոտրեց, վերջինը Հայաստանն էր մնացել։ Տիգրան Մեծի հետ պայքարը, որ ասենք, դուք որ ֆիքսեք, ասենք, չգիտեմ, 19-րդ դարի ընթացքում Տիգրան Մեծին նվիրված եվրոպական բաներում 18-ից ավել օպերա կա նվիրված, հասկանում եք։ Հասկանում։ Այդ ուրիշ, սա ուրիշ բան է, ուրիշ նշանակություն ունեցող հարց։ Սա եվրոպական քաղաքակրթության օջախներից մեկն է, որը բավականին երկար ժամանակ փորձել են ոչնչացնել։ Իսկ ինքը գիտի, որ ինքը Ով? Հայաստանը։ Ես գիտեմ, ուրեմն Հայաստանը գիտի։ Դա էլ է կարևոր։ Հայաստանը գիտի։ Հայաստան կան դեգեներատներ, որոնք գիտակցումը լինի, երջանիկ են նրանից, որ ճանաչումը գնացել է լինի։ Թուրքի բանում, յուրտաների մեջտեղը Իսիկյուլում հեծանիվ է քշում։ Թե ինչների վրա ենք ուրախանում, չեմ հասկանում, բայց դե вообще։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, չվախեք։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանն էր մեր հյուրը։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարին ընձեզ։